Հայաստանից։ Պարոն Խաչատրյան, ձեր պատմության մենք ծանոթ ենք եւ այսօր էլ ազգային ժողովում անկախ պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը այդպես արձակուրդայինների հետ կապված հարց ուղղեց գլխավոր դատախազ Արտուր Դասյանին։ Ես կխնդրեմ նախ մի փոքր մանրամասնեք ի վերջո ինչ ձեզ պատասխանը բավարարեց արդյոք թե ոչ պարոն Դավթյանի եւ դուք ինչ ունեք այստեղ ասելու կամ ավելացնելու։ Դուք մտահոգված եք եւ ձեր դժգոհությունն եք մեր նախնական արտահայտել։ Խնդրեմ։ Ուրեմն նախ ուզում եմ ընդգծել հետևյալը, այսօր ես էլ հեռուստացույցը դիտելիս լսեցի ինչպես ազգային ժողովի անկախ պատգամավոր պարոն Տիգրան Ուրիխանյանը գլխավոր դատախազին երկու հատ հարց է հնչեցնում, մեկը կապված 1.9 միլիարդ դրամի հազարական դրամի գումարների առնչությամբ, մյուսը կապված էր անձամբ իմ հետ Ցոլակ Խաչատրյանիս կողմից գլխավոր դատախազին ներկայացված հանցագործության մասին հաղորդման հետ առ այն, որ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը եւ չի բացառվում եւս բարձրաստիճան պաշտոնատար անձիկ պաշտպանության նախարարության կատարել են ենթադրաբար քրեական օրենսգրքով նախատեսված 353-րդ հոդվածով առաջին մասով նախատեսված քրեորեն բաժելի արարք, այն է միտումնավոր կերպով դատարանի որոշումը չկատարելը։ Բառացի ուզում եմ, որպեսզի այլախոսություններ, այլ մեկնաբանություններ տեղի չունենան, ես ինձ մոտ գրի եմ բառացիորեն հարցի բովանդակությունը պարոն Ուրիխանյանի եւ բառացիորեն պարոն Դավթյանի պատասխանը։ Ուրեմն պարոն Ուրիխանյանը հարց է տալիս պարոն Դավթյանին եւ շարադրում է հետեւյալը. եւ վերջապես արձագանք եք սպա Ցոլակ Խաչատրյանի ձեզ ուղված պաշտպանության նախարարի վերաբերյալ հանցագործության մասին հաղորդում հայտնելու կապակցությամբ գրությունը, որի ընթացքը չկա, որտեղ են Պայեստազորի սպաների գումարները։ Պարոն Դավթյանը այդ հարցին բառացիորեն պատասխանում է հետևյալը. իսկ Ցոլակ Խաչատրյանին եւ դիմումներին են պատասխաններ տրվել եւ անձնական ընդունելություն է իրականացվել, որի ընթացքում մանրամասն պարզաբանվել է նրա բարձրաձայնված հարցը։ Ուրեմն ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ ոչ դատախազական որևէ մարմին, ոչ քննչական որևէ մարմին, ոչ կառավարության, ոչ էլ պաշտպանության նախարարության կողմից այդ հարցի առնչությամբ ինձ հետ որևէ առանձնազրույց չի ունեցել, դրա պարզաբանումները որևէ մեկը չի տվել, նշեմ ավելին, պաշտպանության նախարարության կողմից ստացվել են 4 գրություն արդեն, որոնց 3-ը շեշտադրված են, այսինքն կազմում են բաղկացուցիչ մասը իմ կողմից ներկայացված հանցագործության մասին հաղորդման։ Նշեմ ավելին, Հայաստանի Հանրապետության համապատասխան լրատվական միջոցների կողմից սույն հարցի լուսաբանման արդյունքում, ինչպես նաև չի բացառվում իմ կողմից հանցագործության մասին հաղորդումը ներկայացնելու փաստի մասին իմանալով, պաշտպանության նախարարությունը վերջերս ներկայացրել է հանճարեղ պատասխան, այսինքն պատճառաբանություն, իբրև թե իրենք ինչու չեն կատարում դատարանի օրինական ուժի մեջ մտած որոշումը։ Եվ ինչու չեն կատարում, ինչ են պատասխանել։ Դե ես ասում եմ դուք հեսա կգնահատեք։ Ուրեմն ըստ պաշտպանության նախարարության վարկածի, իրենք մայիսի 18-ին ֆինանսների նախարարության ինչ-որ դիմում են ներկայացրել, գրություն են ուղարկել, որպեսզի ինչ-որ քննարկում իրականացվի, այնուհետև իրենք պլանավորել են պատասխան ստանալուց հետո, քանի որ իրանք ինչ-որ նախագիծ են կառավարության որոշման մշակում, այդ նախագիծը ուղարկեն արդեն Արդարադատության նախարարություն, որտեղից նոր պատասխանը ստանալուց հետո այն կներկայացնեն կառավարության հաստատմանը։ Ուզում եմ ընդգծել, որ նախ այն փաստը, որ չկա որևէ կառավարության որոշում այսօրվա դրությամբ,
Եվ շատ խիստ կասկածելի է եւ անհայտ է, թե այդ որոշումը երբևիցե արկա կլինի, կընդունվի կամ չի ընդունվի եւ դրա բովանդակությունը։ Բացի դրանից ամենակարևորը, որևէ կառավարության որևէ որոշում չի կարող որևէ ազդեցություն ունենալ արդեն իսկ օրինական ուժի մեջ մտած դատական ակտի պահանջները կատարելու վրա, ոչ բովանդակության, ոչ այլ ինչ-որ ցուցանիշների վրա ազդեցություն պարզապես չի կարող ունենալ։ Հետևաբար այդ պատճառաբանությունները, որոնք որ բերվում են Պաշտպանության նախարարության կողմից, անհետ են, միանշանակ մատնանշում են այն փաստի վրա, որ Պաշտպանության նախարարությունը պարզապես ձև է բռնել, հա, տեսողություն է ստեղծում, որ իբրև իրանք փորձում են ինչ-որ բան անել, սակայն այդ իրաց կողմից իբրև ձեռնարկած միջոցները որևէ առնչություն չեն կարող ունենալ դատական ակտի կատարման կամ չկատարման վրա։ Հետևաբար կրկնում եմ, պարոն Դավթյանը, այսինքն իմ համար զարմանալին այն է, որ մի ամբողջ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը իրան իրավունք է վերապահում օրենսդիր իշխանության ներկայացուցիչների առջև, ինչպես նաև հաշվի առնելով, որ այն հեռարձակվում էր ողջ Հայաստանի Հանրապետության տարածքով, նաև ողջ Հայաստանի Հանրապետության հանրության առջև, ստել է առ այն, որ ինչ-որ ինձի պարզաբանումներ են ներկայացրել, իմ հետ առանձնազրույց է ունեցվել, հետևաբար նաև կարող ենք ենթադրել, որ նա ստում է նաև առաջին հարցի առնչությամբ 1 միլիարդ 900 միլիոն դրամի առնչությամբ, որի ըստ նաև իր պատասխանի բովանդակությունից էլ էր կարելի եզրահանգել, սակայն փաստը արձանագրելով, որ իմ առնչությամբ նա արդեն իսկ սուտ է խոսացել, կարելի է նաև դա ենթադրել։ Որևէ կոնտակտ դատախազությունից որևէ մեկը չի փորձել ձեզ հետ հանդիպել։ Ոչ, բացարձակ, որ ես կրկնում եմ, դատախազական որևէ մարմին պարտադիր չի գլխավոր դատախազությունը անմիջապես։ Քաղաք Երևանի, չգիտեմ, Համզա Չիմանի դատախազությունը, ոչ մի քննչական մարմին, կառավարություն, ՊՆ, կապված իմ կողմից բարձրաձայնված հարցի, որ չի կատարում, հանցագործության մասին հաղորդում եմ տվել։ Այդ հաղորդումում նշվել է, որ իրանք կատարել են 353-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված քրեական պատժելի արարք, ենթադրաբար կատարել են։ Հետևաբար տվյալ հանգամանքի առնչությամբ իմ հետ որևէ մեկը առանձնազրույց չի ունեցել, որևէ պարզաբանում չի տրվել։ Դա սուտ է ասել պարոն գլխավոր դատախազը։ Եվ ես չեմ պատկերացնում, եթե գլխավոր դատախազն է ստում ողջ հանրությանը, օրենսդիր իշխանությանը, իրենից ինչ սպասվելիքներ կարելի է ունենալ։ Ես արդեն ենթադրում եմ, պատկերացնում եմ իմ կողմից տրված հանցագործության մասին հաղորդման ճակատագիրը։ Ձեր հետագա քայլերը։ Իմ հետագա քայլերը բարձրաձայնել այդ ամենը, հնարավորինս բոլոր օրինական լծակների օգտագործումով տվյալ հարցերը լուսաբանել եւ պարտադրել ի վերջո կատարել դատարանի օրինական ուժի մեջ մտած որոշումը, դատական ակտը, պատասխանատվության ենթարկել այն անձանց, ովքեր որ փորձել են խոչընդոտ առաջացնել տվյալ որոշման պահանջների կատարմանը եւ ես ընդգծեմ, որ ես չեմ զլանա նույնիսկ դիմել ոչ հայաստանյան լրատվական միջոցներին, որպեսզի ողջ աշխարհը իմանա, թե Հայաստանի Հանրապետությունում ինչ է կատարվում բարձր մակարդակի վրա։ Ուզում եմ եւս ընդգծել, որ սույն հարցի առնչությամբ նաեւ տեղյակ է Հայաստանի Հանրապետության վարչապետը, որին վերջերս ես 2 հատ արդեն դիմում եմ ուղարկել, մասնավորապես վերջի դիմումում որը ուղարկել եմ, եթե չեմ սխալվում, 5 շաբթի օրը առցանց միջոցով, ես խնդրել եմ ՀՀ կառավարությանը, մասնավորապես վարչապետին, որպեսզի ինքը այլևս իմ այդ դիմումները, որոնք որ կապված են Պաշտպանության նախարարի կողմից ենթադրյալ հանցագործություն կատարելու հետ, չվերահասցեագրի իրեն, քանի որ ես սրտային հիվանդ տղա եմ եւ նմանատիպ անհետետություններ ստանալով իմ առողջական վիճակը եւս վատանում է եւ դժվար կարողանամ դիմանամ շատ երկար նմանատիպ պատասխաններ ստանալով։ Ի վերջո այդ հարցը պետք է լուծվի, այդ հարցը առնչվում է ոչ թե մենակ անձի, այլ հազարավոր, տասնյակ հազարավոր, 100 հազարավոր զինծառայողներին եւ իրանք վճարելու են այդ մարդկանց հասանելիք փոխհատուցումները։ Մոտավորապես քանի զինծառայողի մասին է խոսքը եւ ինչ գումարի մասին է։ Շատ եթե վեկալենք զուտ
չտրամադրված ամենամյա արձակուրդների առնչությամբ ես չեմ կարող թիվ նշել, դա ահռելի քանակ է կազմում, քանի որ դրա շարքերն են մտնում ոչ միայն սպաները, այլ ենթասպաները, պայմանագրային սերժանտները, շարքայինները, այսինքն այն անձիկ, ումը որ օրենքով ամրագրված էր այդ իրավունքը եւ որոնց ըստ էության սահմանադրական իրավունքը ոտնահարվել է եւ շարունակվում է ոտնահարվել մինչ օրս։ Ես ուզում եմ ընդգծել նաև այն, որ հարգելի պարոն Դավթյան, եթե դուք նույնիսկ չեք տիրապետում քրեական գործ հարուցելու առիթի եւ հիմքերին, ինչ է դա Իրանից ներկայացնում, ապա ձեզ վստահեցնում եմ նրանում, որ իմ կողմից տրված հանցագործության մասին հաղորդումը պարունակում է եւ հիմքերը եւ առիթը համապատասխան քրեական գործ հարուցելուն եւ ընդգծեմ, որ մինչ օրս յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր ժամ Պաշտպանության նախարարությունը շարունակում է կատարել տվյալ հանցագործությունը։ Այսինքն մինչև նա չդադարեցնի նմանատիպ վարքագիծը, նա փաստացի կատարում է տվյալ հոդվածով նախատեսված հանցավոր արարքը։ Որքան գումար ձեզ պետք է վճարի Պաշտպանության նախարարությունը։ Ընդհանուր առմամբ, եթե տենց կոպիտ հաշվարկներով եկալենք, 7 միլիոնը կազմում էր այսպես ասած մայր գումարը եւ մոտավորապես 7 միլիոնն էր 0.15% տուժուտուգանքա առ այն, որ Պաշտպանության նախարարությունը չի բարեաճել, ես նույնիսկ որակի խուսափել է այդ պարտավորվածությունը ի կատարածելուն, այսինքն եւս 7 միլիոն ընդհանուր դառնում է մոտ մի 14 միլիոնի դրամ գումարի չափով։ Դատարանը բավարարել է եւ պարտավորեցրել է Պաշտպանության նախարարությանը, որպեսզի ձեզ վճարի։ Ուրեմն նաև այդ եմ ուզում շեշտադրեմ, ուրեմն Հայաստանի Հանրապետությունում չկա իրավական կամ դատա իրավական ոլորտին առնչվող որևէ կառույց, որը ի օգուտ ընձի չկայացներ համապատասխան որոշում։ Սկսած Հայաստանի Հանրապետության վարչական դատարանի երեկատյանները, ՀՀ սահմանադրական դատարանը, ՀՀ մարդու իրավունքի պաշտպանը։ Այսինքն գոյություն չունի որևէ, ելի եմ կրկնում, դատա իրավական գործընթաց իրականացնելուն առնչվող կառույց, որը որ ի օգուտ ընձի չկայացներ։ Հետևաբար ինձ համար անհասկանալի է, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացին այլևս ինչ միջոցների պետք է դիմի, որպեսզի ստանա օրենքով, դատարաններով, մարդու իրավունքի պաշտպանի կողմից հաստատված իր հասանելիք փոխհատուցումները։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։